մասին արդեն 3 տարի խոսում են, որոնակ դուք տեսնում բեթինգ իրականացման առաջնությունը հիմա եւ նախագիծ, որով նախատեսվում է ստեղծել հանձնաժողով, որը ուսումնասիրի դատավորների գործերը եւ ուղարկել բժշկին արդյոք ձեզ համար ճիշտ է այս նախագիծը, թե այլ կերպ է պատկերացնում բեթինգի իրականացումը եւ 31 կան ձեզ մեղադրում են դատավորներին իշխելու փորձերի մեջ ձեր կողմից նման փորձեր իրականացումը։ Նախ այդ վեթինգ այդ բառը չէի ուզում ես արտասանել, որովհետև այդ վեթինգը ոնց որ հակառակ ռեակցիա է առաջացնում։ Ես քիչ առաջ պատասխանեցի, որ մեր գործընկերներից մեկը մեր մնացած գործընկերների հետ այդպիսի մի նախագիծ է պատրաստել, զտման ասեցի։ Նո հիմա եթե ձեզ հարմար է, օգտագործեք վեթինգի նախագիծ։ Հա, բարևարքության։ Հիմա դու գիտեք, նաև այդ կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը ունի այդպիսի լիազորություն դատավորների բարևարքության հետ կապված նաեւ ֆինանսական միջոցների ուսումնասիրության եւ այլ, հենց հիմա մեր վարույթում մի այդպիսի միջնորդություն է արդեն ներկայացված, շուտով քննարկելու ենք, հրավիրում ենք ձեզ, Լիլիթը ձեզ նախապես կարող է տեղյակ բայել, հրավիրում ենք այդ նիստերին, մասնակցեք, տեսեք ինչպես ենք իրականացնում այդ քննությունը։ Ես իհարկե կողմ եմ եւ ասացի, որ նախագիծը պատրաստել ենք հանձնաժողովով, դա կլինի բնականաբար ինչ որ հանձնաժողով պետք է գործի, այդպիսի հանձնաժողով գործել է Ուկրաինայում, գործել է Խորվաթիայում, չգիտեմ, չէ, Չեռնագորիայում, եւ այս վերջերս ես հանդիպել եմ Չեռնագորիայի հանձնաժողովի անդամներից մեկի հետ, ամերիկացի, որը Երևանում էր, եւ շատ օգտակար մեզ այդպես տվյալներ փոխանցեց։ Այո, պետք է դատական համակարգը զտվի, մաքրվի, ես իմ կարծիքը ինչ ասում եմ, երբեք չեմ փոխում, ինչ էլ որ լինի չեմ փոխում։ Այո, պետք է այնպիսի դատավորներից, ովքեր ոտնահարել են արդարադատությունը, ովքեր անմեղ քաղաքացիներին լցրել են բանտերը ամիսներով ու տարիներով, այդ մարդը այս դատական համակարգի համար պիտանի չէ։ Զտման մեխանիզմները տարբեր են, բայց պետք է մենք ձերբազատվենք։ Համատարած զտումը կամ այս մասսայական, այսպես ասեմ, գուցե այդ օրենքի նախագծի ընդունումից հետո կատարվի, բայց որ պետք է կատարվի, անպայմանորեն պետք է կատարվի։ Ինչ վերաբերում է, որ ես իշխում եմ եւ այլ ուզում եմ իշխել, չգիտեմ, դա դուք գնահատեք։ Եթե իշխում եմ այս նեղ լիազորություններով, ինչպես եմ իշխում, դա էլ ինձ սովորեցրեք, ես մեծ սիրով կընդօրինակեմ, թե այս ԲԴԽ-ի պաշտոնակատարի նախագահի կամ ԲԴԽ անդամի այս սուղ լիազորություններով ինչպես են իշխում, հետաքրքիր կլինի ինձ համար, մեծ սիրով ուսումնասիրեմ։ Խնդրեմ։ Պարոն Հանգելյան, Լուսինե Աբգարյանի այո այդ որոշումը դատավորներին ուղարկելով եւ ակասարակ այդ որոշումը չէ, դրված է նաեւ մեր կայք էջը, դա դրված է նաեւ, այո, որ կարթան սովոր են այ քեզ բան, այսինքն շատ լավ այդ ճակերտներով ասացի նախադեպային, բայց ամեն դեպքում ուղարկել եք եւ ցանկանում եք որ ուղորթից նշանակում, այո, ես կարծում եմ որ դուք բարձրագույն դատական, հա դուք զապիս եք անում ձեր հարցը, չէ, հա ասեք հիմա դուք կարծում եք, որ մենք որևէ մի դատավորի կարգապահական պատասխանատվության ենթարկելու մասին որոշումը, եթե տեղադրում ենք մեր կայքում, կամ եթե որոշումը ուղարկում ենք մնացած բոլոր դատավորներին, որպեսզի այդ որոշման հետ ծանոթանան, դա հստակ չի, ով կկարդա, ով չի կարդա, դա արդեն դատավորներին դրանով ուղղորդում ենք։ Ես Քավլիցի, ես ասացի ուղարկում ենք իրենց, որպեսզի իրենք ընթերցեն, ծանոթանան։ Բոլոր որոշումները դրվում են մեր կայքում։ Գիտեք, սա միջդատական վարույթի, այսպես ասեմ, այդ խնդիրները ամփոփող, մեկը մյուսին լրացնող երկու որոշումներ էին, դրա համար մենք ուղարկել ենք։ Հիմա գուցե հակակոռուպցիոնը, որ մենք ստացել ենք հաջորդ միջնորդությունը,
դատավորին պատժելու, դա էլ ենք ամենայն հավանականությամբ ուղարկելու, որտեղ այդ բնույթի առաջի գործն է։ Չէ, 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 Վարդազարյանը անցած է, ավարտվել է։ Սա այդ բնույթի միակ որոշումն է, որ մենք ստացել ենք, որը նոր ենք ստացել, այ վստահ եմ, որ դա էլ անպայման ոչ միայն կուղարկենք, այլ նաև կայքում կդնենք, գուցե լինի, թե այլ տարբերակներ գտնի դրանք տարածելու։ Հիմա եթե դրանք ուղղորդելու են, եթե դրանք ուղղորդելու են, ուրեմն շատ լավ են ուղղորդելու, որպեսզի դատավորները ձեռնպա մնան, դատավոր գործելու ժամանակ, կամ որպես դատավոր աշխատելու ժամանակ բիզնեսով զբաղվելուց։ Դա էլ կարևոր չի, որ մենք կքննենք, դուք կիմանաք, բայց ես ձեզ ասում եմ, եթե դա ուղղորդելու է, ուրեմն լավ ուղղորդում է, որպեսզի մարդիկ բիզնեսից հեռու մնան։ Եթե կնայենք ինչ որոշում կընդունենք, հիմա չեմ կարող ասել, ես միաձայն չեմ, մենակ չեմ ընդունում։